Փաշինյանը գիտեք, որ ՔՊ համագումարի ժամանակ զոհվածների առջև ծնկի իջավ, ըստ ձեզ այս քայլով ի՞նչ փորձեց ցույց տալ Նիկոլ Փաշինյանը։ Էլ մեկը ես չգիտեմ, բայց գիտեմ, որ բան, երեխանցը բան, անտեղի զոհաբերեցին։ Ծնկի իջավ, բայց սրա տակ ուրիշ բան կա, աղջիկ ջան։ Տրադիցիան պաշտպանեց։ Բոլորս էլ պետք է ծնկի իջնենք մեր նահատակների առջև, որտեւ դրանք մեր այն սերունդներն էին, 18, 19, 20 տարեկան երեխաներն էին, անփորձ երեխաներ, որ զոհ դարձան անհիմն պատերազմին։ Հերթական իրա կապիկությունն է, որպեսզի իրա այդ կողմի ժողովրդին մոլոր բանի մեջ գցե, որ ինքը շատ բան վարչապետ է, ժողովրդավար վարչապետ է։ Այն ապացույցն որ ինքը եթե ծնկի է գալիս, թող դերասանական չլիներ, եթե հաջորդ օրը ինքը կալանավորում է անհետ կորած զինվորի հորեղբորը, կալանավորում է հերոսածին հայրերին ու իր այդ ծնկի գալը բացարձակ իմաստ չունի։ Իմ կարծիքով նա պարտական էր, պիտի աներ։ Ես չեմ հասկանում ինչ նպատակով արեց։ Այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Ներողություն իր արարքների համար կուզեր ներողություն խնդրել, երևի այդ տեսքով հայտնեց ներողությունը։ Ուրիշ բան չէր կրնային։ Դերասանություն։ Իմ կարծիքով դա։